Սիրելի քաղաքացիներ, ձեզ ոչ միայն հարգելու են, ձեզ նաև դատելու են։ Փետրվարյան մի մշուշոտ օր Եվրասիական ինտեգրման հարցերի հանձնաժողովում, երբ որ զեկույց էր ունենում պետնախագահ պարոն Հակոբյանը, շատ ուղիղ հարց ենք տվել, թե ինչ է սպասվում մեր այն քաղաքացիներին, ովքեր հայտարարագիր չեն լրացնելու։ Պարոն Հակոբյանը ներկայացրեց այն վարչական պատասխանատվությունը, որին ենթարկվելու է քաղաքացին։ Ասում է, դե մի անգամ 5-ից 50 հազար դրամով են տուգ անելու, եթե նախազգուշացում է ստանում, դրանից հետո էլի չի լրացնում հայտարարագիրը, եւս տուգանք է լինելու, արդեն կրկնապատկվելու այդ տուգանքը։ Ասում ենք այսքանը, պարոն Հակոբյան, ասում է այդքանը, հաջորդ օրը հարցում եմ պատրաստում եւ ուղարկում եմ պետնախագահ Էդվարդ Հակոբյանին։ Ասում եմ, հիշում եք, պարոն Հակոբյան, 3 նիստի ժամանակ, որ ասեցիք տուգանք է լինելու, այդ տուգանքը կրկնապատկվելու է եւ այդտեղ ավարտվում է։ Այդպես է, թե այդպես չի։ Հաստատում եք, թե չեք հաստատում։ Մի ամիս մտածելուց հետո մեր պետնախագահը մի 3 էջով հարկային օրենսգրքի համապատասխան հոդվածներին այնց ծանոթացնում, որոնց ես արդեն տեղյակ եմ, բայց իմ հարցը շատ հստակ է, ասում եմ, այն ինչ որ բանավոր ասեցիր, գրավոր հաստատում ես, եւ ասում է, որ քրեական հետապնդումը բացառելու հնարավորության հարցի վերաբերյալ դիրքորոշում տալը դուրս է Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի իրավասությունների շրջանակներից։ Հարցում եմ ուղարկում մեր սիրելի գլխավոր դատախազին։ Ինչ ասում Եղիազար Ավագյանը ազգային ժողովի պատգամավորի հարցմանը ի պատասխան, որ ձեր կողմից բարձրացված հարցի վերաբերյալ դիրքորոշում ներկայացնելը, ուշադրություն եւս մեկ անգամ, դուրս է ՀՀ դատախազության սահմանադրական լիազորությունների շրջանակից։ Հարցման պատասխանը։ 3 ամիս շարունակ մի պարզ հարցի պատասխան կամ բացառում կամ հաստատում ես այդպես էլ չեմ կարողանում ստանալ։ Հիմա օգտվելով այս հրաշալի հնարավորությունից, քանի որ մեր երկրի դատախազը, դատավորը, վարչապետը, մսով ճաշի մասնագետը, հեծանվորդը, մեր ամեն ինչը Նիկոլ Փաշինյանն է, հրապարակային ձևակերպում եմ հարցս եւ ակնկալում եմ հստակ պատասխան, շատ հստակ պատասխան եմ ակնկալում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին դատվելու է հայտարարագիր չներկայացնելու համար, այնպես, ինչպես սահմանում է քրեական օրենսգրքի 444 հոդվածը։